Armagedon. Այս արտահայտությունն օգտագործվում է վերջին ճակատամարտի նշանակությամբ։ Հովհաննես Առաքյալի հայտնություն գրքի 16-րդ գլխում կարող ենք կարդալ. 6-րդ հրեշտակն իր անոթը դատարկեց Եփրատ մեծ գետի վրա, և ցամաքեցին նրա ջրերը, որպեսզի ճանապարհ պատրաստվի արևելքի թագավորների համար։ Եվ տեսա, որ վիշապի բերանից, գազանի բերանից և սուտ մարգարեի բերանից ելնում էին գորտերի նման երեք անմաքուր ոգիներ։ Դրանք դիվական ոգիներ էին, որոնք հրաշքներ էին գործում և գնում էին աշխարի բոլոր թագավորների մոտ պատերազմի հավաքելու նրանց ամենակալ տիրոջ մեծ օրվա համար։ Որովհետև Տերն այսպես ասաց. «Ահա գալիս եմ գողի նման, երանի նրանց, ովքեր արթուն են մնում և պահում են իրենց զգեստները, որպեսզի մերկ չշրջեն և իրենց ամոթույքը չերևա»։ Ապա ոգիները թագավորներին հավաքեցին մի տեղ, որ եբրայերեն կոչվում է Արմագեդոն։ Համաձայն հայտնություն գրքի, ոչ ոք չի կարող մտնել երկնային տաճար, մինչև չթափվեն Աստծու բարկության 7 անոթները և չավարտվեն 7 հրեշտակների բերած 7 պատուհասները։ 6-րդ անոթը, ինչպես նաև 6-րդ փողը, զուգորդվում է Եփրատ գետի հետ, բայց եթե 6-րդ փողը ազդարարում է սատանայական զորքի արժևանքի մասին, 6-րդ անոթը, որը դատարկվում է Եփրատ գետի վրա և ցամաքեցնում նրա ջրերը, ազդարարում է արևելքի թագավորների համար պատրաստվող ճանապարհի մասին։ Այդ թագավորների մասին խոսվում է հաջորդ 17-րդ գլխում։ Նրանք ինքնակամք կհանձնվեն Գազանի իշխանությանը, կամայացնեն Պորնիկ քաղաքը և կպատերազմեն Գարան դեմ։ Այդ ամենի կատարման հրահանգը ելնում է դոդոշների նմանությամբ 3 անմաքուր ոգիներից, որոնք դուրս էին գալիս վիշապի, Գազանի և Սուտ Մարգարեի բերաններից։ Հնում գորտերը համարվում էին անմաքուր կենդանիներ, երբեմն նույնիսկ չար ուժերի ծառաներ։ Հովհաննեսը բանսարկուին ներկայացնում է որպես վիշապ, Հակաքրիստոսին անվանում է Գազան։ Այստեղ նրանց խնդիրն է, ինչպես և Ակաաբի և Սուտ ոգու պատմության մեջ, ըստ Գ թագավորությունների գրքի 22 գլխի 19-23 համարների, համոզել ողջ աշխարհի ղեկավարներին միավորվելու Աստծու դեմ վերջին ճակատամարտը մղելու համար մի վայրում, որը եբրայերեն կոչվում է Արմագեդոն։ Այդ անվան ճշգրիտ նշանակությունը անհայտ է։ Արմագեդոն բառը Մագեդովի լեռ արտահայտության հունարեն գրական փոխադրությունն է։ Իսաքարից Մանասեի ցեղին տրված Քանանի թագավորանիստ Մագեդով քաղաքը կառուցված էր Կարմելոս լեռան ստորոտին Կիսոնի հեղեղատուն, որը դատավորների գրքի 5-րդ գլխի 19 համարում կոչվում է Մագեդովի ջրեր։ Նույն անունն է ստացել նաև Մագեդովի դաշտ, հարթավայրը, ըստ երկրորդ մնացորդած գրքի 35-րդ գլխի 22 համարի։ Քաղաքի պարիսպներն ամրացրել է Սողոմոն արքան։ Անցյալում այստեղ տեղի են ունեցել արյունարի պատերազմներ, ընկել են քանանացիների զորքը Սիսարայի գլխավորությամբ, Հուդայի երկրի արքա Օքոզյան, Սոփոնիայի որդի Հոսյան։ Վերջին 4000 տարիների ընթացքում այստեղ տասնյակ պատերազմներ են տեղի ունեցել։ Այդ պատճառով էլ հայտություն գրքում Արմագեդոն արտահայտությունը գործածվում է որպես խորհրդանիշ այն մեծ պատերազմի, որ Աստված մղելու է չարի դեմ։ Մագեդովի պատմությունն ու ստրատեգիական դիրքը կարող են որոշակիորեն բացահայտել Արմագեդոն բառի խորհրդանշական իմաստը։ 666 թվանշանի նմանությամբ Արմագեդոնը աղանդների կողմից հայտնութենական սիրված և խաղարկվող տերմիններից մեկն է դարձել։ Հովհաննեսի համար այդ բառը նշանակում է ոչ այնքան պատերազմի վայր, որքան իրադարձություն, Աստծու դեմ անմաքուր ուժերի վերջին խռովությունը, որից հետո հաստատվելու է նրա արքայությունը։ Եվ թեպետ այս բառն Աստվածաշնչում հանդիպում է մեկ անգամ, հայտնություն գրքի ենթատեքստից պարզ է դառնում, որ Արմագեդոնին ենթակա է լինելու երկրի վրա բնակվող յուրաքանչյուր բնակիչ։
Կարեն Հալաջյանը ներկայացրեց մտորումներ հեղինակային հաղորդումը։